Մարտի 16-ից Արցախում գործող բոլոր գազալցակայաներում խորանարդ մետրի փոխարեն բնական գազը կվաճառվի կիլոգրամով։ Համաձայն ավտոգազալիցքավորման ճնշակայաների կառուցման և շահագործման նվազագույն պահանջների տեխնիկական կանոնակարգի, բնական գազի կոմպրեսացված վառելիքի լիցքավորման բաշխիչ աշտարակները վաճառված գազի քանակության չափումը պետք է իրականացնեն կիլոգրամներով։ Նախկինում օրինակ 10 խորանարդ մետր գազ լիցքավորելու համար քաղաքացին բոլոր գազալցակայաներում վճարում էր նույն գումարը, բայց թերլցման կամ գերլցման պատճառով ավելի քիչ կամ շատ էր օգտագործում։ Կատարվող փոփոխությունը նման դեպքերը բացառելու նպատակն ունի։ Կստակ միջոցը դա կիլոգրամն է։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր քաղաքացի, այսուհետ անկախ նրանից, որ գազալցակայանում կլիցքավորի իր մեքենան, ապա ստանալու է նույն կիլոգրամը։ Այսինքն սա հստակ է, եւ նաեւ թույլ է տալիս մեզ որևիցե բողոքի դեպքում եւ առհասարակ առանց բողոքի դեպքում մեր դիտարկումների ստուգումների ժամանակ ստուգենք, ինչքանով է ճիշտ այդ գազալցակայանի լիցքավորումը։ Նախապատրաստական եւ իրազեկման աշխատանքներն իրականացվել են 2022 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին։ Ստուգաչափման աշխատանքներն իրականացնելու է ստանդարտացման չափագիտության ազգային մարմնի Արցախի մասնաճյուղը։ Պարբերաբար ստուգայցերի ընթացքում ստուգվելու է արդյոք գազալցակայաներում առկա գազաբաշխիչ աշտարակը 1 կիլոգրամ է լիցքավորում, թե ոչ։ Սահմանված կարգով այդ չափման միջոցները ենթարկելու են ստուգաչափման, դրական արդյունքների դեպքում տրվելու է վկայական և կապարակնքվելու է այդ աշտարակը։ Եթե գազաբաշխիչ աշտարակը չհամապատասխանի պահանջվող նորմերին, տրամադրվելու է ծանուցագիր, որն ուղարկվելու է նաև վերահսկողություն իրականացնող մարմին։ Այն իր հերթին կկազմի համապատասխան կարգադրագիր և կդադարեցվի աշտարակի շահագործումը։ Տնտեսվարող սուբյեկտների հետ կայացվել է հանդիպում, որի ընթացքում տնտեսվարողներին տրվել է ժամկետ, որոշակի այդ ժամկետի ընթացքում իրենք իրականացնեն վերոնշված փոփոխությունները։ Հետագայում տեսչության կողմից իրականացվի շրջայց, խախտումներ հայտնաբերվելու դեպքում կդիմենք համապատասխան միջոցների։ Վաղվանից սպասվող գնային փոփոխությունները պայմանավորված են լինելու այս փոփոխությամբ։ Վարորդները, սակայն, պետք է հաշվի առնեն, որ 1 կիլոգրամը դա նույն 1 խորանարդ մետրը չէ։ Շուկայում առկա է գերիշխող դիրք գրավող կազմակերպություն, իդեմս Արցախգազի, և Արցախգազի մասով հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող հանձնաժողովի կողմից սահմանվեց հստակ ստատիկ գին, հատկապես Ստեփանակերտում 310 դրամ, իսկ մնացած գազալցակայաների տնտեսվարող սուբյեկտները կարող են ազատ մրցակցել իրենց դաշտում, կարող են և 310 վաճառը, և ցածր, և վարձակապված ծառայությունների մատուցումից կամ ըստ իրենց նպատակահարմարությունից։ Մարտի 16-ից մինչև մարտի 24-ը ներառյալ կսկսվեն ստուգայցեր, որից հետո յուրաքանչյուր տնտեսավարող սուբյեկտի նկատմամբ, որը վաճառքը իրականացնի խորանարդ մետրով, պետական տեսչությունների կառավարման կոմիտեի կողմից կհարուցվի վարույթ իր բոլոր հետևանքներով։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հարությունյան, Օր լրատվական։